Երևան քաղաքի քանաքեր զեյթուն վարչական շրջանի համար 147 հիմնական դպրոցն անվանակոչել Արցախի հերոս Ռոբերտ Աբաջանի անվամբ։ Անցած տարվա ապրիլին նահատակված Ռոբերտ Աբաջանի անունն անմահացրեց իր հարազատ դպրոցը։ Երևանի քաղաքապետարանը, հաշվի առնելով հայրենիքի պաշտպանության գործում նրա ներդրած անգնահատելի ավանդը, որոշում ընդունեց անվանակոչել հենց այն դպրոցը, ուր հաճախել է հերոսը։ Դպրոցի անվանատախտակը բացեցին Երևանի քաղաքապետն ու Ռոբերտի հայրը։ Քաղաղության ու սիրո համար ծնված հայ պատանին Ռոբերտը դարձավ Արցախյան պատերազմը հաղթած հերոսների արժանի փոխարինողը եւ մեծ հաղթանակների վահան դարձած անպարտելի ոտք դրեց անմահություն։ Թող գրկի քեզ ընկերս հիմա իմ կողմից թողասի քեզ։ Երևանի փոխքաղաքապետ Արամ Սուքասյանը վստահ է, աշակերտներն ամեն օր դպրոց հաճախելիս հայրենասիրության դաս են առնելու Ռոբերտից։ Դպրոցի աշակերտների անունից հանդիսավոր խոսք եմ տալիս, բարձր կպահենք քո անունը, անհրաժեշտության դեպքում կշարունակենք քո եւ ընկերներիդ անմահ ու հերոսական գործը, անուն մեր սրբազան հայրենիքի պաշտպանության։ Հարգելի Ռոբերտ, մենք քո անունը գրող դպրոցի աշակերտներս կապրենք աբաժանական ոգով, իսկ քո ոգին որպես տոկուն արծի Հավերժ թող ճաղի հայոց լազուր երկնքում։ Դպրոցի բակում Ռոբերտի ընտանիքի անունից տեղադրված հուշակարի մոտ ծաղիկներ դնելուց հետո միջոցառման մասնակիցները եղան նաև նախնական զինվորական պատրաստության դասասենյակում, որը ևս երիտասարդ հերոսի անունն է կրում։ Գնդապետ Երջանիկ Դանիելյանն այս դասասենյակում է Ռոբերտին նախնական զինվորական պատրաստություն ուսուցանել։ Ասում է մարտավարություն, շարային և կրակային պարապմունքներն էր սիրում, նաև չափազանց ընկերասեր էր։ Դա մարտի դաշտում ևս դրսևորվեց, երբ Արմենակ Ուրֆանյանի, Քյարամ Սլոյանի և Անդրանիկ Զորաբյանի հետ թշնամու դեմն առնելու համար կռիվ տվեց մինչև վերջ։ Նայեք, բոլոր հերոսներին, ինքը ամենափոքր և ինքը ժամկետային զինծառայող, դա առաջինն է մեր այս ամբողջ պատմության մեջ։ Ռոբերտի քիմիայի ուսուցչուհին նրան մանկուց է ճանաչում, տատիկի հետ են աշխատել, ասում է ողջ դպրոցն էր նրան սիրում։ Ռոբերտին միշտ ճպտալիս է հիշում ու այդ ճպիտով էլ ցանկացած հարց լուծում էր։ Այս անվանակոչմանը Մարիետա Սահակյանը վաղուց էր սպասում։ Նա երկաթի նման կամք ուներ, կամքի մեծ ուժ ուներ, նա կարող էր դասը լսել ուսուցչին և նույն ձևով վերարտադրել։ Չարաճճի էր վերին աշճանի, հումորի մեծ զգացում ուներ մեր Ռոբերտը, կարողանում էր ռուպեի ազդեցության տակ կողմնորոշվել ինչ պետք է ասի, կամ ինչպես պետք է իրեն պահի։ Ուսուցչուհին ասում է, իրենց Ռոբերտը ոսկու նման ազնիվ էր, հույսունի եկող սերնդի համար նա մարդու հայի լավագույն օրինակն է լինելու։ Անի Ռափյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։